Հունիսի 5-ին նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ Սևանա լճի մակարդակը նվազել է 10 սանտիմետրով։ Հունիսի 15-ի դրությամբ Սևանա լճի մակարդակը 1900 մետր 77 սանտիմետր է։ Մինչդեռ Սևանա լճին վերաբերող օրենքի համաձայն Սևանա լիճը պետք է տարեկան բարձրանա 21.6 սանտիմետրով և 2030 թվականին մակարդակը պետք է հատի 1903 մետր նիշը։ Եթե ուզում ենք, որ Սևանա լճի մակարդակը բարձրանա, պետք է հնարավորի նշատ ջուր լցնենք և հասարակ մաթեմատիկա է եւ քիչ ջր կատարենք, բայց չենք կարող նաեւ գյուղացնել թողնել առանց ռոռոկման ջրի։ Մենք իրականացնում ենք ջրար եւ ոչ միայն ջրար, այլեւ հավելյալ ջրար ենք իրականացնում։ 2022 թվականի հունիսի 6-ի դրությամբ Սևանա լճից ռոռոկման նպատակով արդեն բաց է թողնվել 1.908.000 խորանարդ մետր ջուր։ 2019 թվականի վերջին ազգային ժողովը օրենսդրական փոփոխությամբ սահմանել է, որ Սևանա լճից ջրի բաց թողումների տարեկան առավելագույն քանակը չպետք է գերազանցի 170 միլիոն խորանարդ մետրը։ Այսինքն, օրենքով բացառվում է այս չափականակից ավելի ջրարի իրականացումը Սևանա լճի բացասական հաշվեկշռի պարագայում։ Այս տարի տարեսկզբից սկսած լիճը որևէ օր դրական հաշվեկշիռ չի ունեցել։ Բնակլիմայական պայմանները, ամենամյա ջրառը, կենսաբանական ու քիմիական նյութերի արտահոսքը, մակարդակի իջեցումը հանգեցնում են Սևանա լճի կանաչման ու էկոլոգիական վիճակի վատթարացմանը։ Տարվա գիտական ուսումնասիրությունների համաձայն մեր մոտ դոմինանտ է Սևանա լճում արդեն այն ջրիմուռների տեսակը, որոնք առկա են լինում ճահճացող լճերում։ Սա լուրջ ջահազանգ է մեզ համար։ Ընդհանուր առմամբ, որպես լճերի վատ երևույթ կանաչում, դա երբ որ կապտականաչ ջրիմուռներ են առաջանում։ Հիդրոէկոլոգիա ձկնաբանության ինստիտուտի տվյալներով դեռևս չեն հայտնաբերվել կապտականաչ ջրիմուռներ։ Այս տարի չենք կարող ասել այդ երևույթները ինչպես կզարգանան։ Սևանա լճի ծախման խնդիրը լուծելու տարբերակներից մեկը լճի ջրահավաք ավազանի բնակավայրերում կեղտաջրերի կենսաբանական մաքրման կայանների տեղադրումն ու գործարկումն է։ Հարցը ներառված է կառավարության 2021-26 թվականների ծրագրում, սակայն դրանց ապագան դեռևս անորոշ է։ Քննարկումների փուլում է, բավական երկար քննարկումներ են իրականացվում այդ կայանների տեսակի, կայանների չափի, տեխնիկական հզորությունների և ընդհանրապես իրա տեղադիրքի հետ կապված։ Հուսով եմ, որ ընթացքը կանցնի կառուցման փուլի։ Նախորդ տարվա հունիսի 14-ի համեմատ Հայաստանում բացառությամբ արփի լիճ ջրամբարի մնացածում ջրի ծավալը բարձր է, բայց այնպես չէ, որ ռոռոկման շրջանում գյուղատնտեսները ջրի խնդիր այս տարի չեն ունենա և Սևանա լճից հավելյալ ջրար չեն անի, անգամ բացասական հաշվեկշռի պարագայում։ Արտեզյան ավազանը հսկայական ջրի պաշարներ ունի, բայց ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ այդ ջրի պաշարի զգալի մասը ուղղվում է ձկնաբուծարանների աշխատանքներին։ Հիշեցնենք, որ 2021 թվականի ավարտին Սևանա լիճը վերջին 15 տարիների ընթացքում գրանցել է ամենամեծ բացասական հաշվեկշիռը։ Եթե նախորդ տարիներին Սևանա լճի բացասական հաշվեկշիռը տատանվում էր 3-4 սանտիմետրի սահմաններում, ապա 2021 թվականի ավարտին այն կազմել է 9 սանտիմետր։ ԱՄԵԿ+ հեռուստաընկերություն, Ռեգիոն 5+ համար։